Երրորդը մեր դերը, խաղարարի դերը, պատկերացնում եք, ահա թե ինչպիսի խաղարար են լինում, իրենք էլ տեսնում եք։ Այնպես որ բարեկամներ, ուրեմն ես կամ այսօր, ես ձեզ առաջարկում եմ այս բոլորը հայի զգացմունքային բանով չընդունել, այլ սառնասրտորեն լսել, իմաստավորել, եւ այս բոլորը նշանակում է, որ մենք ուրեմն դուրս ենք գալու եւ մեր պետականություն ամրապնդվելու է։ Մինչև ուրեմն Ռուսաստանը այս բոլոր հարցերը կլուծի, մեկը ինքը մեռնում է, եւ այստեղ պիտի հաջողություն ցանկանանք անշուշտ ուկրաինական բանակի գործողություններին եւ ուկրաինացիներին, իսկ մենք էլ նաեւ բարոյապես, եթե ֆիզիկապես չէ, բարոյապես մենք պետք է ոչնչացնենք մեր մեջ 5-րդ շարասյուներին, որոնք կարսը հանձնեցին 1920 թվականի հոկտեմբերի 30-ին Թուրքիին, իսկ 2000 ուրեմն 20 թվականի նոյեմբերի 9-ին Շուշին հանձնեցին ադրբեջանցիներին, երկուսն էլ ռուսների հրահրումով, երկուսն էլ հայ ժողովրդի եւ Հայաստանի դեմ։ Այստեղից ինչ է գալիս, ուրեմն մեզ համար կարևորը մեր հանրապետությունն է, մենք ամեն հնարավորություն ունենք, որ մենք դառնանք ուշ եւ եվրոպացիների բարակը, մի բան ավելացնեմ, շատ լավ է, որ Եվրոպան 200 դիտորդ է ուղարկում, ինչքան օժանդակությունը շատ ենքան երկրի անվտանգությունը կմեծանա, որը վտանգված է, չմոռանաք, ադրբեջանցիները Ջերմուկից 4 եւ 5 կիլոմետրի վրա են ընդամենը կանգնած։ Ուրեմն սա մեկ, երկրորդը նրանց դաշնակիցը Ռուսաստանն է, Ռուսաստանը մեր թշնամին է, ոխերին բարեկամ, որը ոխերին թշնամու է վերածվել, եւ նրա նպատակը Հայաստանում հանրապետության իշխանության անկախության վերացումն է։ Ես գիտեմ, որքը նաեւ ձեզ էլ կասեմ, մտածեք, վերացնենք, այստեղ հաստատենք ռուսական իշխանություն այս կամ այն կերպ, հաջորդ օրը զորակոչ անենք, որտեղ իրենք այլևս ռեսուրս չունեն, հայ երիտասարդանը քշենք ուկրաինացիների դեմ ուկրաինական ճակատում կռվելու, իհարկե դա այդպես չի լինելու, բայց ինչ է լինելու։ Ուրեմն եվրոպացիների, Միացյալ Նահանգների, Հնդկաստանի եւ այլնի աջակցությունը մեր ջանքի հետ միասին, իհարկե, մեզ համար որոշակի անվտանգ ժամանակ են ապահովում, եւ այդ անվտանգ ժամանակում մենք պարտավոր ենք ինչ անել, ստեղծել հայկական բռունցքը, հայկական հույսը չդնել խաղաղ ուժերի հավերժության վրա, ինչ կան ուժեղ կլինի բռունցքը, որը պիտի անպայման հենվի հայ ֆիզիկայի, հայ ինժեներական մտքի, հայ ֆինանսների եւ հայ քաղաքագիտական մտքի պարամետրերի վրա, եւ այդ բռունցքը մեխենաշինական արդյունաբերական այն Հայաստանը, որ մենք կունենանք, կլուծի մեր հարցերը, ինչ կան կունենանք, այնքան մեր բարեկամները կշատանան, ինչ կան կթուլանանք, այնքան բարեկամները ուրեմն կփորձեն հոշոտել մեզ, ինչպես լինում է։ Հիմա ժամանակները փոխվել են, առաջին հանրապետության ժամանակ մենք չունեինք տեխնոլոգիական հնարավորությունները, եւ ես ճիշտ է, բանակի այսօրին էլ ուզում եմ ասել հիմնականում, բայց հիշեք, իհարկե նոր դաշնակիցներ պետք են, եւ դրանք հայտնվել են, ինքները տեսնում եք, չլիներ ժամանակին դիկին Թրեսին, Բուտլերի Ադրբեջանը Սև լճերից հետո մտել էր Զանգեզուր, չլիներ Բլինքենի զանգը, սեպտեմբերին գործողությունները շարունակվել էին, պատրանք չունենաք մեր իհարկե դիմադրության պայմաններում։ Հիմա սա նշանակում է մի բան, որ մենք պետք է կարողանանք մեր ուժերով մեր պետականությունը կազմակերպենք դաշնակիցների որոնը, բայց չմոռանալով, որ հայ ժողովրդի եւ Հայաստանի միակ դաշնակից Հայաստանի ազգային բանակն է, եւ մեր պահանջն իշխանությունների շատ արագ բանակի ռեֆորմները դարձել թափանցիկ, ընդգրկուն եւ ոչ ռուսական ստանդարտով, ուրեմն երկրորդը հենվել սեփական ռեսուրսի վրա, հումքային բազան նկատի ուներ, ստեղծել մեխենաշինական Հայաստան, որի մասին շատ-շատ եմ խոսել, բայց այդ բոլորը պիտի արվի ֆիզիկայի լան ընդգրկումով, ֆիզիկայի հիմքի վրա, այն ժամանակ կունենանք ոչ միայն ապահով զարգացող դինամիկ Հայաստան, որը հավասարակշռություն կհաստատի այսօր Կովկասյան տարածաշրջանում, եւ համաշխարհային հանրությունը դրանց հաստատ գող կլինի, բացի Ռուսաստանն ու Ադրբեջանը, դա միանշանակ Թուրքիան, բայց դե մենք նրանց համար չենք ապրում, եւ ուրեմն մենք կունենանք այն Հայաստանը, որը կունենա
փայլատակտողը Բռունցք, այդրանց այդ Բռունցքի նկատի ունեցակ, այս ընթացքով մենք դատապարտված ենք աշճանապարհ հալվելուն, ինչպես կարնան ձյուններ լինում արևի տակ, բայց մենք որոշել ենք, որ շուռ ենք գալու, և մենք իշխանություններին առաջարկում ենք այս ստրատեգիայով ուղղորդվեք և շարժվեք, չեք անելու, մենք այս բանաձևերով ավելի մանրամաս 20-րդ ժողովրդավարական գուսակցությունը կգնա ընտրություններ և կորցի ազգային ժողովը իրականացնել այն, ինչը որ ուրեմն մենք ուզում ենք, բայց հավատանք, հուսանք, որ Հայաստանի իշխանություններ այս բոլոր փորձություններից հետո իրենք ձեռնամուխ կլինեն և մենք կունենանք ուրեմն ուժեղ արդյունաբերությամբ, խաղաղ ատոմով և ապահով Հայաստան։ Սա մեր կարգախոսն է, կարծում եմ սա հայությանը համար առավել քան շահավետ է, և մենք կունենանք բարեկամներ և ունենք բարեկամներ, բացի դրանից, մենք ունենք աշխարհում, այդ չգրեք էլի, գերում են հայ դպրոցներում ֆիզիկա չկա, այդ լացուկոցը դատարեցրեք, համենայնիվ ինչ չգրեք, մենք եթե դպրոցներում ունենք այս վիճակ, որ պիտի շատ արագ վերականգնվի, չունենք այդ բոլորը, բայց մենք ունենք աշխարհում լավագույն ֆիզիկոսներ, արտիրաշինարարներ, քիմիկոսներ տարբեր երկրներից, տարբեր երկրներում, հասկանում եք ոնց կա, որոնք համակարգ, ուրեմն IT տեխնոլոգիաներ և այլն, այս բոլորը զարգացած է քիչ շատ, և մենք մեր հարցերը կլուծենք, ինչ է պետք, կամք, ապրելու ցանկություն և ասեմ նաև ուրեմն իրատեսական ընկալում աշխարհի, Հայաստանի ազատությունն ու անկախությունը մենք պետք է գնահատենք մեր կյանքից և մեր արյունից ավելի բարձր, ուրեմն ազատ անկախ Հայաստանը, որ ես վստահ եմ ժամանակին նաև կսկսի վերամիավորել իրեն այն հայրենիքի հատվածները, որոնք հանրա վերծված են, բայց դա ինչև դա լինի, այդ միջուկը պիտի առաջանա իր հզոր միջուկ Բռունցքով, հաջողություն ձեզ, բարի գիշեր, լցվեք ուրեմն կամքով, չեմ ասում լավատեսությամբ, առաջարկում եմ վախատես չեմ լինել, բայց աշխատել, ստեղծել, ամեն մեկը ձեր տեղ մտածեք, արեք և այլն, և վերջինը, Կոգիտո երկուսում, մտածում եմ, ուրեմն գոյություն ունեմ, բարի գիշեր, հաջողություն ձեզ. Thank you.